Igor Gevorkyan Paratv-ի օրերս BBC Hard Talk հայտի հաղորդման ժամանակ հաղորդավարը Նիկոլ Փաշինյանին փորձելով վատրության մեջ դնելով դրության մեջ դնել հարցրել էր արդյոք նա պատրաստ է ներողություն խնդրել Ադրբեջանից հայերի այսպես կոչված ռազմական հանցագործությունների համար այս հարցի ձեր պատասխանը որը կլինի իսկ ինչի համար մենք պետք է Ադրբեջանից ներողություն խնդրենք այն բանի համար որ մենք հետևելով օրենքի տարին փորձում ենք խաղաղ ճանապարհով իրականացնել ինքնորոշման մեր իրավունքը իսկ նրանք հրոսակախմբեր ուղարկեցին մեզ վրա եւ փորձում էին զենքով մեզ ճնշել այն բանի համար որ նրանք իրենց կրակագետերը տեղադրել էին բնակավայրերում եւ այդ պիսով իրենք իրենց ապահով էին զգում հրետակոցելով ոչ խաղաղ բնակչությանը 92 թվականին միջև մայիս ամիս օրը եղել Ստեփանակերտի վրա միջև 350 ռումբ եւ արկ ու հրթիռ է ընկել այդ բանի համար ներողություն խնդրեինք ես եւ իմ մարտական ընկերները որևէ կոմպլեքս չունեն ընդհանրապես ներողություն խնդրելու բայց դրա համար հիմք է պետք մենք ամաչելու ոչինչ չունենք մենք կամաչեինք եթե չդիմադրեինք եթե չպաշտպանեինք մեր օջախները եթե բոլորս հավաքվեինք Երևանում եւ սկսեինք Ստեփանակերտ երգել այդ ժամանակ մենք պետք է ներողություն խնդրեինք բայց ոչ թե Ադրբեջանից այլ մեր ժողովրդից եւ առաջերդին այն տղաներից ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանում էին յուրաքանչյուր մետր մենք ներողություն խնդրելու որևէ առիթ չունենք Ադրբեջանից իհարկե ես ցավում եմ նրա համար որ եւ հայկական կողմից եւ ադրբեջանական կողմից եղան բազմաթիվ զոհեր քաղաքացիական բնակչության շրջանում բայց ցավոք սրտի պատերազմի առանձնահատկություններից մեկն էլ դա է որ դժում է նաև քաղաքացիական բնակչությունը մենք որևէ ամաչելու առարկ չենք արել որպեսզի ներողություն խնդրենք